Մալայակն ամփոփել է իր դարձային օրը Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյան եմ, բարև ձեզ։ Խոշոր վթար է տեղի ունեցել Լոռու մարզի Ալավերդի քաղաքում։ Տուժածին տեղափոխել են Ալավերդու բժշկական կենտրոն, դեպքի մանրամասներ ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Ապրիլի 29-ին խոշոր ավտովթարը տեղի ունեցել Լոռու մարզում ժամը 11:20-ի սահմաններում Ալավերդի քաղաքի Սանահին կայարան թաղամասի բնակիչ 63-ամյա Վաչագան Գրիգորյանը իր վարած ՎԱԶ 2106 մակնշի ավտոմեքենայով Սանահին կայարան թաղամասում շենքի բակում հետ ընթաց կատարելու ժամանակ կորցրել է մեքենայի կառավարումը, հարվածել արգելապատնեշին և մոտ 8 մետր բարձրությունից ընկել Սեդվիգ ետակի մեջ։ Վթարի հետևանքով վարորդը ստացել է մարմնական վնասվածքներ, վերջինիս մեքենայից դուրս են բերել հրշեջ բրկարանները և տեղափոխել Ալավերդու բժշկական կենտրոն։ Ալավերդու ԲԿ-ից տեղեկացեցին, որ ընդունման պահին վարորդի կյանքը վտանգված չի եղել, վերջինս համապատասխան հետազոտություններից հետո դուրս է գրվել հիվանդանոցից։ Վաչե Մատինյան, Մոլորակ, Ալավերդի։ Շառնակում ենք թողարկումը Լոռու մարզի խոշորացված Թումանյան համայնքը ստացել է տեխնիկա, որը կծառայի ինչպես աղբահանությունը բարձր մակարդակով իրականացնելուն, այնպես էլ ճանապարհների բարեկարգմանը։ Ծրագիրն իրականացվում է պետական, ամենամիջազգային զարգացման, ինչպես նաև համայնքի ներդրումներով։ Աջակցության երկրորդ փուլը ևս չի ուշանա։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Աջակցություն խոշորացված համայնքին 3 միավոր տեխնիկա ամենամիջազգային զարգացման ծրագրով տրվեց Թումանյան խոշորացված համայնքին։ Մեկական կամազ մակնիշի բեռնատար ու աղպատար ավտոմեքենա և անգլիական արտադրության 1 բազմաֆունկցիոնալ տրակտոր տեխնիկային տեղում ծանոթանում է մարզի ղեկավարը։ Սրա մատորը ուրիշ էլ է, ինքը շատ է զոր է ել է զոր։ Անցած տարի մենք շատ խոսեցինք խոշորացման ծրագրերի մասին և հստակ գիտակցում էինք, որ խոշորացման առաջի փուլում հայտնված բոլոր համայնքները աջակցություն են ստանալու և այս հենց դա վառ ապացույցն է այս 3 տեխնիկան, բայց իհարկե սրանով մենք չենք սահմանափակվում, դեռ Թումանյան խոշորացված համայնքը կստանա ևս 2 միկրոավտոբուս երեխաներին տեղափոխելու համար, Թումանյան համայնքը խոշորացված համայնքը դեռ մի քանի կարևոր ծրագրեր կան, որ պետք է մասնակցի և այդ մասնակցությունի չահի, խոսքս վերաբերում է հատկապես աղբանության հետ կապված հարցերը, որովհետև աղբանության մեքենան մեր հետևին կանգնած է և աղբարկղները դեռ չկան, շատ շուտով կլինի նաև աղբարկղները և համայնքները կունենան իրենց աղբարկղները և նորմալ աղբանություն կարվի։ Ծրագրի ընդհանուր արժեքը 171 միլիոն դրամ է, համայնքը ներդրել է ընդամենը 4 միլիոն դրամ։ Թումանյան համայնքի ղեկավար Լևոն Զավարյանի խոսքով մեծ աջակցությունը իրենց համար ինչպես Թումանյան քաղաքում, այնպես էլ համայնքի կազմում գտնվող գյուղերի ներհամայնքային և միջհամայնքային ճանապարհների բարեկարգման, աղբահանության կազմակերպման, ջրագծերի և այլնի կառուցման գործում։ Ահա որ ճանապարհներ ունենք, առաջ հերթին մենք այս տեխնիկան բերել ենք, որ այդ ճանապարհները վերանորոգենք, գյուղամիջյան ճանապարհները, միջհամայնքային ճանապարհները, հիմնականում դրա համար է, բայց բացի այդ այս տրակտորը մնոգով ֆունկցիոնալի տրակտորա, որ այսօր Քարինջեմ ջրագծի խնդիր ունենք, որ պետք է փորվի, մենք ոչ մի բան չունենք մինչև այսօր, սա լուրջ օգնություն է, որը որ կապահովի թե այդ մեր շինարական աշխատանքներին, թե այդ ռեգիոնը ընդհանուր մաքրելու համար, օրինակ այս աղբատար մեքենան այդ մոտկորի տարածաշրջանը ոչ մի անգամ չի հավաքվի, ոչ մի անգամ, ու հիմա մենք աղբարկղները պատվիրել ենք, շատ շուտով կստանանք, այդ տարածքը մաքրել է պետք, այդ տարածքը զարգացնել է պետք, այդ տարածքը վերջ-վերջով շատ գեղեցիկ, շատ էկոլոգիապես մաքուր տարածք ու այդ աշչանի մուսը թափած,
զարգացնենք հետագայում տուրիզմի զարգացման համար, էկոտուրիզմի զարգացման համար, հնարավոր է մեզ համար լուրջ օգնություն, հա։ Մենք այս քայլով համայնք խոշորացնելուց հետո պետք է ամեն ինչ անենք, որ այդ մատուցվող ծառայությունների որակը եւ մակարդակը բարձրանա։ Ես վստահ եմ ու համոզված, որ այս տեխնիկան կծառայի համայնքի բնակիչների կարիքների համար, եւ ամեն տարի, երբ որ մենք խնդիր ենք ունենում մոտկորի ճանապարհների մասով, հատկապես ձմռանը, ես համոզված եմ, որ այս տարվանից սկսած մենք երբեք նմանատիպ խնդիրներ չենք ունենա։ Մարզպետ Նալբանդյանը նշում է, որ խոշորացված համայնքին տարաբնույթ աջակցությունները շարունակական բնույթ են կրելու։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Թումանյան։ Թողարկման այս հատվածում անդրադառնանք Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից մի շարք համայնքներում իրականացված արտագնահ խորհրդակցություններին և Նալբանդյանի խիստ հանձնարականներին։ Օրակարգում առաջին հարցը համայնքների ղեկավարների սուրբ պարտականությանն է վերաբերվում սեփական եկամուտների հավաքագրման գործընթացին։ Ստեփանավանու մարզպետի պահանջով Լոռու մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաչ Պապոյանը խոսեց հավաքագրմամբ աչքի չընկնող համայնքների մասին։ Շարքը բացում է Կուրթանը. 1.384.000 դրամի կարգի, որից 849.000 դրամ հողի հարկի գծով, դետեն մենում Սվերդլով համայնքը պլանավորված 4.978.000 դրամի դիմաց կատարվականը կազմել է 3.352.000 դրամ, հետամնում 1.626.000 հողի հարկի գծով Սվերդլով համայնքը պլանավորված 3.427.000 դրամի դիմաց կատարել է 2.181.000 դրամ և պլանային ցուցանիշից 1.246.000 դրամ հետամնում։ Հողի հարկով մտահոգ չէ նաև Գյուլակարակ համայնքը, պլանավորված 2.127.000 դրամի դիմաց հավաքագրվել է 856.000 դրամ, իսկ 1.270.000 դրամ պլանից հետ։ Եվ Ագարակ համայնքը պլանավորված 690.000 դրամի դիմաց կատարել է 90.000 դրամ, այսինքն 602.000 դրամ հետամնում։ Մոտ 10 միլիոն դրամով թերակատարվել է եկամուտների հավաքագրման գործընթացը Տաշիրի տարածաշրջանում Սարչապետ, Միխայելովկա, Ձյունաշող, Պետրովկա, Բաղախփյուր, Արձնի, Պրիվոլնոյե և Սարատովկա համայնքների արդյունքները մտահոգիչ են։ Թումանյանի տարածաշրջանից էլ մտահոգիչ արդյունքներ են արձանագրել Թումանյան, Ալավերդի քաղաքները, Շնող, Աղբատ, Ճոճկան համայնքները։ Հասկանում եմ պատճառը ո՞րն է, որ մենք պիտի այդ վիճակի հասնենք։ Պարոն Մարսկոդի, հիմնական մեկ էլ ամեն այդ բանա, գույքարնա, պատճառայնա, որ սեպականը տեր մեկին անտարել Հուսաստան դաշնություն, ես էր գրեկտարը չի գալիս, հարներ չի մուզում։ 1.600.000 դրամ։ Հա, հողիս հարկը ես պլանը կատարվում խնդիր չունեմ, հիմնական խնդիրի գույքարգի դա։ Մարզպետը պահանջեց կարճամկետներում վերականգնել բաց թողումները, նշելով, որ կառավարությունն ու մարզպետարան աջակցելու են այն համայնքներին, որոնք առավել պատասխանատու են սեփական եկամուտների հավաքագրման հարցում։ Ինչ պետք չի, որ մենք 130-140% քարքի կատարում ապահովենք, բայց 30-40% հողի հարկի։ Մենք պետք է ունենանք ճիշտ սեփական եկամուտների հավաքագրման մոտեցում։ Եվ եթե դուք ճիշտ կարողանաք ձեր բյուջեները կազմել, մենք նմանատիպ խնդիրներ չենք ունենա։ Եվ այս առումով պետք է դուք լուրջ հետևություն անեք։ Ընդամենը այսօր ու վաղն է մնացել, և այն բացն էլ մնացածը մյուս ամիսներին պիտի բերեք փակել։ Օրակարգում երկրորդ հարցը Գարնան գյուղատնտեսական աշխատանքներն էին պետական աջակցության մաչելի գներով սերմացու և դիզվառելիքի հետ կապված բոլոր հարցերին մարզպետը խոստացավ մի քանի օրվա մեջ հստակ պատասխաններ տալ։ Բնականաբար ցանկացած հարց, երբ որ խորհրդակցության ժամանակ բարձրացվում է, մենք հետևողական ենք լինում և պետք է փորձենք շատ կարճ ժամանակում այդ հարցերի լուծումը տալ, որովհետև հատկապես այն, ինչ վերաբերվում է Գարնան գյուղատնտեսական աշխատանքներին, ժամանակի խնդիր ունենք և մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր օգտագործողները, մեր գյուղացիները այս աջակցությունից ժամանակին օգտվեն։ Կհացրտահարության վնասից խոսելով նշվեց, որ մարզում այն կազմում է 1000 հեկտարից ավելի տարածք, որն ընդգրկում է Ստեփանավանի, Թումանյանի, Օձունի և Տաշիրի տարածաշրջանները։ Եվ անկեղծ ասած, մենք փորձեցինք գարնանացանով այդ բացը լրացնել, բայց ինչպես ես հասկացա խորհրդակցությունների ընթացքում, այս տարի այդ բացը լրացնել հնարավոր չի, և մենք գյուղատնտեսական
հզուատնտեսության ոլորտում աշնանը բերքահավաքի ժամանակ իստում է ցածր բերքատվություն կունենանք նախորդ տարիների հետ, եթե համատենք։ Վարչապետի մարզեր կատարած վերջին այցելությունների ժամանակ համայնքների բնակիչների կողմից բարձրացվել էին խնդիրներ, որոնք պարզվում է որևէ կերպ չեն ներառվել տվյալ համայնքի հնգամյա զարգացման ծրագրում, չեն կազմակերպվել կամ էլ թերի են կազմակերպվել հանրային քննարկումները։ Ծրագրերի գերակշիռ մասն ավելի շատ կարիքների թվարկում է, քան տնտեսական զարգացման ու բիզնես խթանման գործոն, ասում է Արթուր Նալբանդյանը։ Արդյունքում մարզի ընդամենը 4 համայնքի ծրագիր արժանացել կառավարության հավանությանը։ Մարզպետը հորդորեց մտածելակերպ փոխել, բնակչին պետք է շահագրգրել շահույթ ստանալու համար, ծրագրերը լրամշակելու համար դեռ ժամանակ կա, դրան բիզնես ուղղվածություն հաղորդելու համար էլ պետք է աշխատել, հարկ եղած դեպքում մարզպետարանը խորհրդատվությամբ կօգնի։ Մարզպետարանի ցանկացած բաժին ձեր տրամադրության տակ թե խորհրդատվական թե մեթոդական ծուցումներ տալու համար, այնպես որ համատեղ պետք է ճիշտ աշխատենք, եթե ուզում ենք որ համայնքում բան փոխվի գլոբալ առումով, պետք է աշխատեն։ Ի վերջո մեր մարզը 5 տարի հետո, համայնքը 5 տարի հետո ուր է հասնելու, այս տեմպերով որ գնանք, ինչ որ բան փոխելու ենք, թե չեն փոխելու, իսկ փոխելու ենք մեր հինգամյա զարգացման ծրագրի առաջարկությունը։ Բայց սա ձեր սուրբ պարտականությունն է, ոչ թե պետք է սպասեն վարչապետը կամ մարզպետը գան համայնք, տեսնեն որ տեսնեն սա տեղ չի գտես խնդիրը, մենք էլ ասենք այ քանի որ դուք տեղյակ չեք կամ տեղյակ եք, այս խնդիրը ձեր հինգամյա զարգացման ծրագրի մեջ չկա, կառավարությունը չի ֆինանսավորելու։ Այնպես որ իմացեք, ցանկացած խնդիր, եթե դա հրատապը համայնքի համար, պետք է տեղ գտած լինի հինգամյա զարգացման ծրագրերի մեջ։ Մարզի զարգացման գերակայություններից մեկը համարում ենք զբոսաշրջությունը, և որքանով է հարիշ ճանապարհներին մարզի պատմամշակութային արժեքների տարածքում բնակավայրերում հանդուրժել աղբն ու աղտոտությունը, հարց է բարձրացնում մարզի ղեկավարը։ 107 համայնքում 300 աղբանոց կա, մարզպետի պահանջը խիստ է, հետևողական լինել, բացատրական աշխատանք տանել բնակչության շրջանում, չզլանալ, վարչական պատասխանատվության ենթարկել կարգազանցներին։ Ուսենց եթե շարունակվի աղբանոցների քանակը կավելա, մեզ ուղղակի չի սազմում, թվում է թե մենք շատ մաքրասեր ազգ ժողովուրդ ենք, մաքրասեր ենք, բայց մենակ մեր տան ներսում, տանից դուրս որևէ մեկս մաքրություն չեք սիրում, տունը մաքրում է կամ տրամերձը մաքրում է, աղբը վերցնում շպրտում ցանկապատից դուրս, շատ մաքուր ենք իբրև, դա նրանից է, որ մենք սեփականության նկատմամբ, այսինքն մենք չենք կարողանում տարբերել որն է մեր սեփականությունը, որը չէ, ներ է 4 պատը չի մեր սեփականությունը, մեր սեփականությունը ամբողջ համայնքն է, մարզն է, այս երկիրն է մեր սեփականությունը, այ եթե սեփական աչքով ոնց որ մեր տան բույքին ենք նայում կամ մեր բնակարանին ենք նայում սեփականատիրոջ աչքով, եթե մենք կարողանանք նայենք սեփականատիրոջ աչքով նայել մեր համայնքին, չենք կեղտոտի, չեն փչացնի ուղղակի, և մեզ վայել չի համայնքի ղեկավարներին, վայել չի ուղղակի, որ մենք մեր 4 անկյունը, մեր սեփական տունը մաքուր պայենք, աղբը թափենք ճանապարհին, այս առումով բոլոր կարուսներին հանձնարարական տրված։ Մարզի ղեկավարը համայնքների ղեկավարների ուշադրությունը հրավիրեց նաև գործադրի վերջերս որդեգրած ազգ բանակ հայեցակարգին, որ իրագործման արդյունքում մարմատապես բարեփոխվելու է երկրի պաշտպանության համակարգը։ Մարզպետ Նարբանդյանը կոչարեց լրջորեն ուսումնասիրել պաշտպանության նախարարի կողմից ներկայացված նախագծերը, դպրոցների կոլեկտիվների հետ քննարկել, նրանց մեջ շահագրգռվածություն սերմանելու ուսումնառությունը ռազմական ուսումնական հաստատություններում շարունակելու համար։ Արտակնախորհրդակցությունների ընթացքում անդրադարձ եղավ նաև համայնքների խոշորացման ծրագրին, նրա կարևորությանը և նոր սպասվելիք խոշորացմանը, որն այս անգամ կդգրկի Ստեփանավանի տարածաշրջանը, ծրագիրն այժմ քննարկման փուլում է։ Սա մեր հերթական աշխատանքային խորհրդակցություններն էր տարածքներում, և բնականաբար մենք պարբերաբար փորձում ենք արտակնախորհրդակցություններ անցկացնել, և այն կուտակված հարցերը, որ կան այսօր, փորձում ենք քննարկել համայնքի ղեկավարների հետ, դրան զուգահեռ նաև կային կառավարությունից որոշ հանձնարարականներ, որ մենք պետք է անպայման համայնքի ղեկավարների միջոցով այդ հանձնարարականները կյանքի կոչենք։ Օրակարգային հարցերից զատ մարզպետը լսեց համայնքների ղեկավարների հուզող տարաբնույթ բազմաթիվ հարցերը, տալով պարզաբանումներ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփանավան, Տաշիր, Ալավերդի։
Հիմա Վանաձոր, որտեղ արտակարգ իրավիճակների նախարարության վետերանների նախաձեռնությամբ խորհրդանշական 102 ծառ է տնկվել։ Մանրամասները իմ գործընկերոջից։ Հայոց ցեղասպանության 102-րդ տարելիցին ընթարած այն վետերանների խորհուրդը Վանաձորի քիմիագործների անվան զբոսայգում կազմակերպել էր ծառատունք։ Վերջիններս այգում խորհրդանշական 102 հատ ծառ տնկեցին։ Վետերանների խորհրդի նիստում խնդիր դրեցինք մեր առաջ Եղերնու զոհերի հիշատակին ծառատուն կազմակերպենք, որ այսօր իրականանում է, քանի որ անցել է 102 տարի, մեր խորհրդանիշն է 102 ծառ այսօր տնկենք։ Այն վետերանների խորհրդի անդամների խոսքով խորհրդանշական ծառատունքը կնպաստի նաև քաղաքի կանաչապատման գոտիների ավելացմանը, ծառատունքին ներգրաված էին նաև երիտասարդներ։ Մեծ աշխատանք է, որ մեր հետագա երիտասարդությունը վայելեն այս ծառերը, ոչ թե մենք ծառերը կտրենք, այն պիտի շատացնենք, քաղաքը լավացնենք։ Արտակարգ իրավիճակների նախարարության վետերանների խորհրդի առաջիկա ծրագրերում է քաղաքում փրկարարների հուշարձանի տեղադրումը։ Վերջիններիս խոսքով փրկարարի մասնագիտությունը կարևորագույն մասնագիտություններից մեկն է, և Վանաձորում անհրաժեշտ է նման հուշարձանի տեղադրում։ Վաչե Մատինյան, Հարություն Գյոզելյան, Մոլորակ։ Երբ կդադարեն գարնանային անձրևները, բոլոր նորություններին ծանոթ է իմ գործընկերուհի Էռնա Անտոնյանը, քիչ անց հետևեք նավիգանական կանխատեսումներին, իսկ մեր լազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Evadent Ստոմատոլոգիական Կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 30-ին, մայիսի 2-ից 4-ը գիշերը և կեսօրից հետո շրջանների մեծ մասում սպասվում է անձրև և ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Մայիսի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն ապրիլի 30-ից մայիսի 1-ը աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 8 ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Սպասվում են տեղումներ անձրևի տեսքով։ Ալավերդիում գիշերը կդիտվի 11 աստիճան տաքություն։ Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 20 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն։ Ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև։ Ստեփանավանում գիշերը կդիտվի 9 ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Օրվա առաջին կեսը կլինի առանց տեղումների, երկրորդ կեսը տեղումնային է։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 13 աստիճան տաքություն։ Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 21 աստիճան տաք։ Վանաձորում սպասվում է անձրև ու ամպրոպ։ Երևանում ապրիլի 30-ին, մայիսի 2-ից 4-ը գիշերը և կեսօրից հետո սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ կանխատեսվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան արագությամբ։ Մայիսի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 12 ցերեկը մինչև 23 աստիճան տաք։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպիտները թողել լինեն շատ ցտեսություն։